Աֆրիկյանների շենքի դիմաց ենք։ Երևանում 11-րդ դարի ճարտարապետության շունչը փոխանցող այս եզակի կառույցը ապամոնտաժման եզրին է, ինչն էլ մի խումբ քաղաքացիների բողոքի պատճառ է հանդիսացել։ 130 տարվա պատմություն ունեցող այս շենքի ճակատագիրը վերջին 10 տարիներին հարցականի տակ է։ Սիվիլնետը գնացել է շենքի հետ կապված իրավական գործընթացների հետքերով։ Հանկարծակ այսօր, երբ որ արդեն քանդված են, շենքերը չկան, զարթնել են ու հիշել են թեման։ Արդեն նրա բախտը որոշվել էր, որ նա պետք է քանդի։ Ոչ թե մենք ենք որոշում, այլ մենք ենք համաձայնեցնում։ Հուշարձանի տեղափոխումը չի կարելի։ թվականին ընդունվել է պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների ու պատմական միջավայրի պահպանության և օգտագործման մասին օրենքը, որի 21-րդ հոդվածով արգելվում է հուշարձանների քանդումը և նշվում է, որ հանրապետական նշանակության հուշարձանների փոփոխումը կարող է կատարվել միայն բացառիկ դեպքերում, կառավարության թույլտվությամբ։ Բացի այդ, Հայաստանը ստորագրել է միջազգային կոնվենցիա, որը ևս արգելում է պատմամշակութային հուշարձանի տեղափոխումը։ Մեր օրենսդրության մեջ այսօր կա 2008 թվականին դեռևս վավերացված Եվրոպական ճարտարապետական ժառանգության պաշտպանության կոնվենցիա, որի 5-րդ հոդվածը հստակ ասում է, որ հուշարձանի տեղափոխումը չի կարելի։ Հակառակը կողմերը պետք է ջանք գործադրեն, որպեսզի հուշարձանները մնան իրենց տեղում։ Բացառությամբ այն դեպքերի, եթե դա հրամայական է հուշարձանի պաշտպանության և պահպանության համար։ Այս դեպքում, աֆրիկյանների դեպքում, մենք այսպես հրամայական ինչ-որ խնդիր չունենք, որովհետև ջրհեղեղը իրան ջրով օրինակ չի շրջափակել, այլ այստեղ ելակետային ըստ տարածվող լուրերի փողոցի լայնացումը, որը չի բխում հուշարձանի, այսինքն շահերից։ Տերյան 11 հասցեում գտնվող Աֆրիկյանների տունը կառուցվել է մեծահարուստ աֆրիկյան եղբայրների կողմից 19-րդ դարի վերջին։ Շենքը սկզբնական շրջանում եղել է հավաքատեղի, քաղաքի նշանավոր մարդկանց և վերնախավի համար, որոշ տեղեկությունների համաձայն՝ նաև հասարակած տուն։ Խորհրդային կարգերի հաստատումից հետո այն վերածվել է բազմաբնակարան շենքի։ Տերյան 11-ը աֆրիկյանների շենքով և հարակից տարածքներով 2002 թվականի կառավարության որոշմամբ պետության կարիքների համար ընդգրկվել է Հյուսիսային Պողոտայի կառուցապատման ծրագրում։ Դեռ որևէ կազմակերպության չէր պատկանում և աշխատանքները այստեղ չէին իրականացվել։ Հիմնավորումը տրվել է, որ իբր թե սա ինչ-որ կապ ունի Հյուսիսային Պողոտայի հետ, ոչ մասնագիտի աշխուհով էլ երևում է, որ սա ընդհանրապես կապ չունի։ Այսինքն աֆրիկյանների շենքը, որը ցավոք այդ ժամանակ դեռ պատմամշակութային հուշարձան չէր, քանի որ որոշումը ընդունվեց հետո, արդեն նրա բախտը որոշվել էր, որ նա պետք է քանդի։ 2000-ականների սկզբներին, երբ Երևանում բուրուն շինարարություն էր իրականացվում, շատ տարածքներ տրամադրվել էին կառուցապատողների, որոնց հետ պայմանագրերում նշված չի եղել, որ կոնկրետ տարածքում շենքը հուշարձան է։ 2004 թվականի կառավարության որոշմամբ աֆրիկյանների շենքը ընդգրկվել է Երևան քաղաքի պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների պետական ցուցակում։ Նույն որոշման հավելվածում ներկայացված էր մի ցուցակ, որում ընդգրկված 14 հուշարձան ենթակա էր տեղափոխման։ Դրանց շարքում էր աֆրիկյանների տունը։ Երբ որ մենք արժևորեցինք այդ բոլոր շենքերը, հարց առաջացավ, մենք բավականին աշխատել ենք Երևանի քաղաքապետարանի և կառուցապատողների հետ, որպեսզի նրանք իրենց ծրագրերի մեջ ընդգրկեն այդ հուշարձանները, ուրեմն բավականին կառուցապատողներին մենք կարողացանք համոզել դա, բայց մի մասը ուղղակի հրաժարվեց դրանից, այստեղ հարցը դրվում էր սենց կամ ընդհանրապես ցուցակից հանել, կամ գոնե դա տեղափոխել։ 2005 թվականին Երևանի քաղաքապետ Երվան Զախարյանի 1845-ա որոշմամբ այս տարածքը 1700 քառակուսի մետրը տրամադրվում է Դվին Հոլդինգ Փակ Բաժնետիրական Ընկերությանը։ Եվ Դվին Հոլդինգը պարտավորվում է 21,000 դրամ փոխանցել Երևանի քաղաքապետարանի հաշվին։ 2006 թվականին հաստատվում է Երևան քաղաքի գլխավոր հատակագծի նախագիծը,
որի համաձայն Տերյան փողոցը պետք է լայնանա եւ միանա Զաքյան փողոցին։ Հատակագծում Աֆրիկյանների շենքը այլևս իր տեղում չէր։ Սեդրակ Բաղդասարյանն ասում է, որ 2006 թվականին Սահմանադրական դատարանը կառավարության ընդունած վերանշված որոշումները ճանաչում է հակասահմանադրական եւ 2006 թվականի վերջին ընդունեց նոր օրենք, որը նախատեսեց, թե ինչպես է իրականացվելու բացառիկ գերակա հանրային շահի գործընթացը։ 2007 թվականին կառավարության նոր որոշմամբ Աֆրիկյանների տունը եւս մեկ անգամ տրամադրվեց Twin Holding-ին։ Եվ նա պարտավոր էր ըստ օրենքի իրականացնել այդ տարածքում շինարական աշխատանքները, որը նա չի կատարել։ Եվ օրենքը միանշանակ ասում է, եթե կառուցապատողը, ձեռքբերողը չի կատարում այսինչ աշխատանքները, ապա օրենքի, եթե չեմ սխալվում, 4-5-7 հոդվածներում հստակ նշված է, նա զրկվում է սեփականության ձեռքբերման իրավունքից։ Եվ 2010 թվականին Twin Holding-ը, որը 3 տարի, կարելի ասել, այդ տարածքում ոչինչ չէր արել, փոխվեց Millennium Construction-ով։ Millennium Construction ընկերությունը հիմնադրվել է 2009 թվականի փետրվարին Հարություն Թադևոսյանի եւ Twin Holding-ի կողմից։ Իսկ 1 տարի անց Twin Holding-ը դուրս է եկել ընկերությունից եւ ընկերության միակ սեփականատերը մնացել է Հարություն Թադևոսյանը։ Սիվիլնետը փորձեց կապ հաստատել Millennium Construction ընկերության հետ, պարզելով, թե արդյոք ընկերությունը նույնպես սկզբունքորեն դեմ է շենքի պահպանմանը։ Կառավարության էլեկտրոնային ռեգիստրի կայքում հնարավոր եղավ գտնել միայն ընկերության հասցեն՝ Սայատնովա 20-53։ Պարզվեց, որ նշված հասցեն բնակարան է, որի բնակիչը հերքեց նման կազմակերպության գոյությունն իր հասցեում։ Ինչու՞։ Millennium Construction ընկերություն։ Ի՞նչ, սխալ է։ Կարո Այվազյանի խոսքով, Twin Holding-ի կողմից Տերյան 11 հասցեում նախատեսված կառույցում ներառված էր նաև Աֆրիկյանների շենքը, սակայն արդեն ավելի հետ տարված հավասարեցված հարակից շենքերին։ Այս նախագիծը չիրականացվեց, քանի որ Twin Holding-ից տարածքը անցավ Millennium Construction-ին։ Մենք առաջարկեցինք, որ այդ շենքը տեղափոխվի ճակատով դեպի Պուշկինի փողոց, այսինքն ստեղ մի պատմական միջավայր արդեն կար Պուշկինի վրայի, ուրեմն եթե չեմ սխալվում, Պուշկինի 36 շենքն է, այդ քարից էլի Աֆրիկյանների տուններ, նույնպես այնտեղ Թամանյանի, ուրեմն նախկին արտակարգ իրավիճակների շենքը, այդ մի միջավայրը տենց մի ձևով կարելի էր պահպանել, ցավոք սրտի իրենց ծրագրերի մեջ դա չէր կարող մտնել, քանի որ կառավարության որոշումը կա տեղափոխման, կա գլխավոր հատակագիծը, այսօրվա դրությամբ մշակվում է հին Երևան նախագիծը, դա որոշվեց տեղափոխել հին Երևան տարածք։ Անդրադառնալով դիտարկմանը, որ փաստորեն հուշարձանը տեղափոխելով խախտվում է 2008-ին ստորագրված միջազգային կոնվենցիան, Կարո Այվազյանը ասաց. Մենք այդ հարցը քննարկել ենք եւ տեսել ենք, որ ստեղ հակասություններ կան հենց այդ կոնվենցիայի հիման վրա, ուրեմն մենք բանակցել ենք եւ սեփականատիրոջ հետ եւ Երևանի քաղաքապետարանի հետ, որպիսի այդ ցուցակը ընդհանրապես վերանա։ 2-3 հուշարձաններ մնացել է ուղղակի քննարկման տենց փուլում, հա։ Եվ այդ թվում Աֆրիկյանի տունն է, որը որ այսօրվա դրությամբ հաստորեն չի ստացվում այդ հարցը լուծել, որպիսի դա մնա իր տեղում։ Ինչ ունեն, տղայիս հետ եմ ապրում։ Ձեր անունն ասկանում։ Իմ անունը Ղուկասյան Վահե։ Վահե Ղուկասյանը ծնված օրվանից ապրել է Աֆրիկյանների շենքում եւ գրանցված է այնտեղ։ Այսօր եւս այստեղ է բնակվում, չնայած պայմաններին։ Ասում է, որ շենքը այսպիսի քանդված վիճակում հայտնվել է նաեւ բնակիչների ձեռքով, քանի որ Millennium Construction-ը այլ ձևով մերժում էր փոխհատուցել։ Millennium կազմակերպությունը ասում է, եթե չքանդես, փող չենք հատուցի քեզ։ Դրա համար ստիպված մարդիկ իրացնել եք հանդեցին, որ գումար հատկացնեն, փոխանցեն։ Մեր տները երկրորդ հարկն էր։ Մենք գնացի Ղարաբաղ եկա, տեսակ ծեսանք, երեխես ընդեղ ծարել։ Եկա ուժը տեսակ հանդում են։ Ասում եմ ես ինչ եք անում, իմ եղբայրը ասում է, եթե դու զգաս տերից, ահա որ բան կլինի։ Ասում եմ ինչ կլինի, ասում եմ ես ինչ-որ պայմանագիր եմ կապել իրանց հետ։ Իմ աղբորը մի խոսքով խաբեցին, փոխհատուցեցին իրան, չնչին գումարներ։
Ես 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 մնացել եմ Բորձուրին։ 2011 թվականին, երբ քանդվել է Աֆրիկյանների շենքի տանիքը, պետական կարեկների զոհեր հասարակական կազմակերպության հարցմանի պատասխան մշակույթի նախարարությունից պատասխանել են, թե քանդման աշխատանքները նախարարության պահանջով դադարեցվել են, եւ քաղաքապետարանին տեղեկացրել են, որ պիտի վերջինս միջոցներ ձեռնարկի օրնախախտումը կանխելու, տուգանելու եւ հուշարձանի նախկին տեսքը վերականգնելու համար։ Սակայն այս 3 տարում ոչ մի ընտանիքը չի վերականգնվել, այլև շարունակվել են քանդման աշխատանքները։ Իրավաբան Նարեկ Աշուղաթյանը պնդում է, որ տերյան 11 հասցեում նախատեսված կառույցի ճարտարապետի ցանկության դեպքում հնարավոր կլինի Աֆրիկյանների շենքը ներառել նորակառույցի մեջ եւ պահպանել այն իր տեղը։ Այս դեպքում կարծում եմ, որ ճարտարապետները շատ ավելի պատասխանատվություն ունեն, որովհետեւ իրենք խոսում են հատուկ լեզվով, իրենք խոսում են էսկիզներով, իրենք շատ ավելի համոզիչ են, քան սովորական քաղաքացիները, ուրիշ մասնագիտություն ունեցող, եւ իրենց լեզուն իբրև նաեւ նախագծող ճարտարապետներ, գուցե ավելի լսելի լինի կառուցապատողի համար։ Հին Երևան նախագծի եւ Տերյան 11 հասցեում կառուցվող հյուրանոցի ճարտարապետ Լևոն Վարդանյանն ասում է, որ անգամ չի մտածել կառուցապատողին նման առաջարկ անելու մասին։ Եթե ակտիվիստներին դնեմ մի կողմ, եթե մասնագետներն են առաջարկում, նշանակում է նրանք ուղղակի այս հարցին ընդհանրապես չեն տիրապետում, հա, չեն հասկանում ինչ է հուշարձանը, որովհետև Աֆրիկաների եկամտաբերտունը այստեղ իր ամբողջ ստրուկտուրայով, ամբողջ կառուցվածքով, հատակագծային ցավալային, հա, գալիս է իրեն հարազատ միջավայրի մեջ։ Աֆրիկաների եկամտաբերտունը մինչև վերջի աղմուկը կողքից երևանցիները անցնում էին, ոչ Ադամ Եվային տեսնում, ոչ էլ ճակատն էին անկարում, որտեղ ինքը արդեն իր միջավայրի մեջ չի, նա չի անկարում։ Փորձ են կանում, որտեղ ինքը ունիկալ կառույց է, այսինքն շատ բարձրաժեք, հա, փորձում ենք իրեն բերել այնպիսի մի միջավայր, որտեղ ինքը կընկալվի։ Հին Երևան կոչվող նախագիծը, որը նախատեսվում է իրականացնել Աբովյան, Բուզան, Կողբացի եւ Արամի փողոցներով սահմանափակվող թաղամասում, ընդգրկված է Երևանի գլխավոր հատակագծում։ Մինչ այսօր դրա մանրակերտը հաստատված չէ։ Ճարտարապետի խոսքով, եթե այս վերջին մանրակերտը հաստատվի եւ խոչընդոտներ չառաջանան, ապա աշխատանքները կսկսվեն այս տարի եւ կտևեն 3-ից 5 տարի։ Ընդհանրը նաե, որ 7-8 տարի անցել է, որ արդեն այդ ծրագիրը պետքա իրականացման փուլում է։ Ես հասկանում եմ, որ կան խնդիրներ տեղում, այսինքն մարդկանց գլխավոր պողոտայի այդ ապրող բնակիչներին ուրեմն փոխհատուցման խնդիր կա։ Հյուսային պողոտայում դա բանը փորձը ցույց տվեց, որ դատական ընթացք է ստանում եւ մոտ 3 տարի է ընթանում դա։ Լավ, 3 տարի, 4 տարի միջև բան, բայց եւս 4 տարի արդեն հլը դեռ չի կառուցվում եւ գիտեք ոնց, խնդիրը անգամ նաեւ որ մեզ գոնե մշակույթի նախարարությանը նախագիծ ներկայացնեն ամբողջին Երևանի, որպեսզի մենք էլ կարողանանք քննարկել մեր կարծիքը, ասենք դրա մասին, մեր եզրակացությունը տանք ավելի ճիշտ։ Այս շենքերը հիմա քանիսն է քանդված։ Այս կարող եմ ասեմ ձեզ, քանդված է Տերմը Կրչյանի փողոցը, Գևորգ Ատոնյացի փողոցը։ Սերգ Բաղդասարյանը կասկածանքով է վերաբերվում Հին Երևան նախագծի իրականացմանը։ Մատն նշում է այն փաստը, որ այս տարիների ընթացքում ապամոնտաժվել կամ քանդվել են Բուզանդի եւ Արամի փողոցների վրա գտնվող այնպիսի շենքեր, որոնք ներառված են հենց Հին Երևան նախագծում եւ կրկին պետք է վերականգնվեն։ Բաբախանների, այդտեղ ապրել է Սուրեն Քոչարյանը, որը քանդեցին 2010 թվականին, բավական չի քանդեցին, այդտեղ կար այսպես ասած քարե հուշագրավ, որ գրված էր, այստեղ ապրել է Սուրեն Քոչարյանը։ Քանդեն էլ տարան, էդ ով տվի իրանց, է դուք հասկանում եք ինչ ուզում անում են, էլի։ Glendale Hills ընկերության պահեստն է, որտեղ գտնվում են երկու հուշարձանների քարեր, որոնք եւս սպասում են վերականգնման։ Այստեղ պետք է տեղափոխվեն նաեւ աֆրիկյանների քարերը։ Հատուկ խնդրել եմ Շիրինյան Գագին, որը կրթությամբ ճարտարապետ է, Կասկադից սկսած ինչ ավարտել է բոլոր կարևորագույն հուշարձաններում աշխատել է, այդ տղան հիմա գալիս է իր բրիգադով, ապա մոնտաժում անում է քար-քար, տեխնոլոգիայի ոնց որ դրված է, կիչացնեն, կտանեն, որտեղ ինքն էլ հավաքելու է։ Պայմանների մասին կարող եք դատել ինքներդ։ Ըստ
պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների տեղափոխման կարգի, մինչեւ պատմամշակութային հուշարձանի տեղափոխելը կառուցապատողը մշակույթի նախարարությանը պետք է ներկայացնի տեղափոխման նախագիծը, ինչպես նաեւ այլ փաստաթղթեր։ Մշակույթի նախարարությունից փորձեցինք պարզել, թե արդյոք Millennium Construction-ը ներկայացրել է այդ փաստաթղթերը։ Հավաստիացրեցին, որ փաստաթղթերը առկա են, սակայն այդպես էլ չտրամադրեցին։ Փաստել, որ դրանք իրական գոյություն ունեն, դժվար է, քանի որ մինչ այս ապամոնտաժված որոշ հուշարձանների դեպքում դրանք բացակայել են։ Սկսած քաղաքաշինության նախարարից, բոլորը երաշխավորում են, որ աֆրիկյանների շենքը կվերականգնվի նույնությամբ եւ հնարավորինս շուտ։ Մյուս կողմից, աֆրիկյանների տան տեղափոխմամբ խախտվում է Հայաստանի ստորագրած կոնվենցիան եւ մի շարք ներքին օրենքներ։ Ամենակարևորը, Երևանի անցյալի եւս մեկ հուշ ջնջվում է քաղաքի դեմքից։